Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, տիկնայք, պարոնայք, ձեզ եմ ներկայացնում կենտրոնական բանկի եզրակացությունը 2022 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության վերաբերյալ։ Նշեմ, որ պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության վերաբերյալ եզրակացության կազման շրջանակներում կենտրոնական բանկն առաջնորդվում է կատարողականի վերաբերյալ միջնաժամկետ պարգի կայունության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղվածության ու դիրքի, ինչպես նաև երկարաժամկետ աճին նպաստող նպաստելու ուղղությամբ գնահատականների ներկայացմամբ։ Այս սկզբունքների ներքո և հաշվի առնելով, որ 2022 թվականի պետական բյուջեի կատարման գործընթացն արդեն մանրամասն ներկայացվել է վարչապետի և ֆինանսների նախարարի կողմից, մենք կանկառնենք կենտրոնական բանկի տեսանկյունից հարավել կարևոր մի քանի կետի վրա։ ՀՀ մակրո միջավայրի վերաբերյալ։ Ինչպես արդեն նշվել է, աշխարհակաղակական մարտահրավերներով և էական տնտեսական անորոշություններով ուղեկցվող 22 թվականի համաշխարհային տնտեսությունում, այդ թվում նաև ՀՀ գործընկեր երկրներում արձանագրվել է տնտեսական աճի դանդաղում։ Այդուհանդերձ, գործընկեր երկրներում էական տնտեսական խնդիրներին զուգահեռ Հայաստանի տնտեսությունը 2022 թվականին արձանագրել է զգալի դրական զարգացումներ։ Վերջիններս մեծամասամբ պայմանավորվել են ռուս-ուկրաինական հակամարտության և ապրիլ ամսից դեպի Հայաստան միջազգային այցելուների աշխատուժի, ընկերությունների և ֆինանսական կապիտալի էական ներհոսքով։ Նշվածի արդյունքում 2022 թվականին Հայաստանում տնտեսական աճը գրեթե կրկնակի գերազանցել է բյուջեի նախատեսված թիրախավորված ցուցանիշը կազմելով 12.6%։ 2022 թվականին, ինչպես ՀՀ մակրոտնտեսական միջավայրը, այնպես էլ գնաճային զարգացումները մեծապես կրել են ռուս-ուկրաինական հակամարտության, Ռուսաստանի տնտեսության նկատմամբ կիրառված տարբեր պատժամիջոցների և դրանցից ածանցված տնտեսական հետևանքները, ինչպես նաև զարգացած երկրների տնտեսական և գնաճային զարգացումներից բխող ազդեցությունները, մասնավորապես գնաճի մասով ԱՄՆ գնաճը կազմել է 8%, Եվրոմիությանը 8.3%, ՌԴ գնաճը տարեկան 13.7%։ Հակամարտության և պատժամիջոցների պայմաններում մի կողմից արժեշղթաների խաթարումների հետևանքով էներգակիրների և պարենային ապրանքների միջազգային շուկաներում արձանագրված գների աճը, իսկ մյուս կողմից միջազգային այցելուների ներոսկի հետևանքով Հայաստանում պահանջարկի էական ընդլայնումը պայմանավորվել են տարվա ողջ ընթացքում ներքին տնտեսությունում բարձր գնաճի ձևավորմանը։ Ստեղծված իրավիճակում գների կայունության ապահովման նպատակով 22 թվականին կենտրոնական բանկը վարել է դրամավորական պայմանների հետևողական խստացման քաղաքականություն, բարձրացնելով քաղաքականության տոկոսադրույքը ընդհանուր առմամբ 3%-ային կետով։ Ընդ որում տոկոսադրույքի բարձրացման ցիկլը կենտրոնական բանկի կողմից սկսվել է 2023-20 թվականի ներողություն վերջից։ Իրականացրած զսպող դրամավարկային քաղաքականության, դրամի արժևորման և արտաքին հատվածից փոխանցվող գնաճային ազդեցությունների տարվա երկրորդ կեսից թուլացման արդյունքում գնաճը աստիճանաբար նվազել է և տարեվերջին կազմել 8.3%։ 12 ամսյա բնականոն գնաճը տարվա ընթացքում ցուցաբերել է նմանատիպ վարքագիծ, տարեվերջին կազմելով 9.5%։ Հարկաբյուջետային քաղաքականության վերաբերյալ։ Տնտեսական աճի սպասվածից բարձր մակարդակի պայմաններում հարկաբյուջետային քաղաքականությունը 2022 թվականին ընդհանուր առմամբ ուղված է եղել սահուն կոնսոլիդացիայի շարունակականության ապահովմանը, առաջնորդվելով պարտքի կայունության սկզբունքով։ Հատկանշական է, որ տնտեսական բարձր աճն անդրադարձել է հարկերի հավաքագրման բարելավման վրա, նպաստելով հարկերի ծավալների նախորդ տարվա համեմատ 21.4% աճի ձևավորմանը։ Միևնույն ժամանակ նշենք, որ տնտեսական աճի ծրագրվածից բարձր մակարդակով ձևավորման պայմաններում հարկեր ՀՆԱ ցուցանիշը պահպանվել է նախորդ տարվա նույն մակարդակում 22.7%, և դեռևս ցածր է գտնվում 2022 թվականի, ինչպես նաև միջնաժամկետ հատվածի համար նախատեսված թիրախներից։ Բնականաբար այստեղ կարևոր է շեշտադրել շահութահարկի մասով արդեն նշված
հարկային մուտքերի տեղափոխումը 2023 թվական, ինչպես նաև բարձր աճ արձանագրած առանձին ծառայությունների ոլորտներում հարկային հավաքագրումների ապահովման որոշ դժվարությունները. 2022 թվականի պետական ծախսային քաղաքականության ընթացքը մեծապես ուղղված է եղել տնտեսության ներուժի ավելացման եւ ընթացիկ տնտեսական իրավիճակի անհրաժեշտությունից բխող գործողությունների իրականացմանը, միաժամանակ շարունակելով նաև Արցախյան պատերազմի հետևանքների մեղման ուղղված միջոցառումները։ Արդյունքում 2022 թվականին ՀՀ պետական բյուջեի ծախսերը նախորդ տարվա համեմատ աճել են 11.9%-ով, պայմանավորված ընթացիկ ծախսերի 4.2% աճով և կապիտալ ծախսերի 78.2% աճերով։ Ընդ որում ՀՆԱ-ի սպասվածից բարձր աճի պայմաններում պետական բյուջեի ծախսերի կշիռը ՀՆԱ-ում 21 թվականի նկատմամբ նվազել է 23%-ային կետով, կազմելով 26.4%, որտեղ ընթացիկ ծախսերի կշիռը նվազել է 3.7%-ային կետով, իսկ կապիտալ ծախսերի կշիռը աճել է 1.4%-ային կետով և կազմել ՀՆԱ-ի 4.5%-ը, ինչպես նշեց պարոն Հովանեսյանը, միջնաժամկետում թիրախավորելով 6.5% ցուցանիշ։ Հարկ է նաև ընդգծել, որ 2022 թվականի ՀՀ պետական բյուջեի ծախսերի կատարողականը թեև ուղեկցվել է թերակատարումներով, սակայն նախորդ տարիների համեմատ էապես բարելավել է։ Այսպիսով, չնայած կապիտալ ծախսերի ծրագրերի կառավարման և իրականացման խնդիրները դեռևս շարունակում են մնալ արդիական, սակայն 22 թվականին արձանագրվել է կապիտալ ծախսերի բարձր աճ և կատարողական։ 2022 թվականին սպասվածից բարձր տնտեսական աճի և հարկային եկամուտների անվանական բարձր աճի պայմաններում բյուջեի ծախսերի կատարումն ուղեկցվել է հարկաբյուջետային կանոնների պահպանմամբ։ Դրա մասին է վկայում նաև այն, որ տարվա ընթացքում ՀՀ պետական բյուջեի պակասուրթը մշտապես ցածր է եղել կապիտալ ծախսերից, բացարձակ մեծությամբ նկատի ունեմ։ Հատկանշական է, որ ՀՀ պետական բյուջեի պակասուրթը և կառավարության պարտքը ՀՆԱ-ի նկատմամբ կրճատվել են կանխատեսվածից ավելի մեծ չափերով։ Այսպես, ՀՀ պետական բյուջեի պակասուրթը կազմել է ՀՆԱ-ի 21%-ը նախորդ տարվա 4.6%-ի դիմաց։ Ինչ վերաբերում է պետական պարտքին, ապա բարձր անվանական ՀՆԱ-ի և դրամի արժևորման պայմաններում ՀՀ պետական պարտքը նախորդ տարվա նկատմամբ նվազել է 14.2%-ային կետով և ձևավորվել է ՀՀ կառավարության պարտքի բեռի նվազեցման 22-26 թվականների ծրագրով նախատեսված ցուցանիշից զգալի ցածր, այն է ՀՆԱ-ի 49.3%-ը, այս ցուցանիշն իր մեջ ներառում է կառավարության պարտքը և կենտրոնական բանկի պարտքը։ Կառավարության պարտքը այս ցուցանիշի մեջ կազմում է 46.7%։ Ընդ որում, ՀՆԱ-ում պետական պարտքի նվազման մեծ մասը բաժին է ընկել արտաքին պարտքին, որին իրականորեն նպաստել է դրամի արժևորումը։ Միաժամանակ հարկ է նշել, որ 2022 թվականի ընթացքում պարտքի ժամկետայության նվազման և տոկոսադրույքների աճի պայմաններում, ինչպես ներքին շուկայում, այնպես էլ միջազգային շուկաներում, որոշակի ավելացել են պարտքի սպասարկման ծախսերի ավելացման ռիսկերը։ Այսպիսով կարելի է արձանագրել, որ 2022 թվականին հարկաբյուջետային քաղաքականությունը հիմնականում կրել է հակացիկլիկ բնույթ և ունեցել է որոշակի, չնայած ոչ շատ մեծ, զսպող դիրք։ Այնուամենայնիվ, աննախադեպ բարձր արտաքին պահանջարկի կարգավորման տեսանկյունից կարևոր ենք համարում առավել զսպող հարկաբյուջետային քաղաքականության և դրանից բխող տնտեսության ոլորտային անհրաժեշտ վերափոխումների արդյունավետ իրականացումը, ինչպես նաև պարտքի սպասարկման հեռանկարների բարելավման ուղղությամբ գործողությունների հետևողականության ապահովումը։ Ամփոփելով նշենք, որ շարունակվող մարտահրավերների և անորոշությունների, ինչպես նաև տնտեսությունում սպասվածից ավելի դրական զարգացումների պայմաններում 2022 թվականի հարկաբյուջետային քաղաքականության սահուն կոնսոլիդացիայի և դրամավարկային քաղաքականության արդյունավետ համադրման շնորհիվ հնարավոր է եղել ապահովել մակրոտնտեսական կայունություն Հայաստանի Հանրապետությունում։ Այդուհանդերձ, ստեղծված տնտեսական բարենպաստ իրավիճակում 2022 թվականին իրականացված հարկաբյուջետային քաղաքականության արդյունքները որոշ չափով շեղվել են միջնաժամկետ և երկարաժամկետ նախանշված թիրախներից։ Այս համատեքստում
Կենտրոնական բանկը կարևորում է 2022 թվականի ընթացքում հարկաբյուջետային հակացիկլիկ քաղաքականության իրականացումը, սակայն շեշտադրում է տնտեսության երկարաժամկետ կայուն զարգացման տեսանկյունից համարժեք զսպող ոլորտային վերաբաշխման ուղղված միջոցառումների և պետական կապիտալ ծախսերի նախատեսված ծավալների ապահովման անհրաժեշտությունը։ Շնորհակալություն, կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն։